Համո Սահյան։ Լինում են պահեր։ Լինում են պահեր, որ քիչ է մնում մարդ իր կոչումն ու պարտքը մոռանա և գլուխն առնի, թողնի հեռանա անիմանալի այս խորք ու ձևից, հանապազօրյա կրքերի ձեռից, հոգսերի բեռից հանապազօրյա։ Թողնի հեռանա այս առուփախից, այս անէության տիրական վախից, խառնակ խոհերից, խանդ ու խաղերից, հրամաններից, հրավերներից, անվերջ կրկնվող աղմուկ ու վեճից, ներշնչում կոչվող կեսգիշերային բայղուժ բվեճից, հորդորանքներից, հանդիմանանքից և մինչև անգամ իր դավանանքից։ Թողնի հեռանա իր տուն ու տեղից, հույս ու հուշերի պղտոր հեղեղից, երազանքներից դրոշակակիր և այն ամենից, որ կամաց-կամաց, իրար մերժելով, իրար մերվելով, գալիս գումարվում և դառնում են կյանք, և դառնում են բախտ ու ճակատագիր։ Լինում են պահեր, որ քիչ է մնում ամեն ինչ թողնեմ ու լուռ հեռանամ, բայց քեզնից ինչպե՞ս և ո՞ւր հեռանամ, ամենազորեղ իմ անզորություն, իմ անտանելի բնավորություն։